մի մուկ եւ ոչ մի ձուկ չի պլստանու։ Այս հայտարարությունը Նիկոլ Փաշինյանն արեց 5 տարի առաջ, երբ նոր էր վարչապետի պաշտոնում։ Նրա թիկունքում կանգնածները հիմա 2023-ին քննադատում են նրան, ուր են այն թալանված փողերն ու հարստությունը, որ Փաշինյանը խոստացել էր, որ վերադարձնելու է։ Փաշինյանին հիմա քննադատում են, որ պատշաճ հետևողականությամբ երկրից թալանված միջոցները ետ չի բերել։ Թալանված միջոցները հայտնի թալանչիների տների դարակներում բարեբախտաբար թե դժբախտաբար դասավորած չէ։ Այսինքն այնտեղ չեն թալանել, տարել կուշետքի մեջ դրել, չէ, որ մտնենք, վերցնենք, դուրս գանք։ Այդ գումարները խնամքով քողարկված են, թաքնված են տարբեր տեղերում, շատ հաճախ Հայաստանից դուրս։ 5 տարի առաջ Փաշինյանը խոստանում էր, որ այդ փողերը աշխարհի որ ծայրում են լինեն, ինքը վերադարձնելու է։ Ամերիկաներից լինի, Ռուսաստաններից լինի, Ավստրալիաներից լինի, գտնելու են, բերելու են իրենց եւ իրենց գողացած ամեն լուհը, ամեն կոպեկ, ամեն դոլար։ Այնուամենայնիվ Փաշինյանը հիշեց 1-2 դեպք, թե ինչ են վերադարձրել պետությանը։ Մենք արդեն ունենք աղմկոտ վերադարձներ։ Golden Palace հյուրանոց, որը ավելի վաղ է եղել, Աոքսի շենք, Իսակովի պողոտայի հազարավոր հեկտարով հողեր, հազարավոր հեկտարների հողեր ծաղկաձորում։ Փաշինյանը խոսեց նաև բյուջեի եկամուտների կրկնապատկման այն 3 միլիարդ դոլարով ավելացնելու մասին։ Բյուջեի ցուցանիշները, այո, կարող են կրկնապատկվել թվերով, ավելանալ միլիարդներով։ Հայաստանը, սակայն, վերջին 5 տարվա ընթացքում կորցրեց Արցախյան պատերազմում հազարավոր տղաների, նրանց հետ վերադարձնելն անհնարին է։ Հայաստանը կորցրեց Արցախ, որն անգին էր։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։